Բարի երեկո ձեզ հարգելի հայեր ջան, հույսով եմ լավ եք, առողջ եք, ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Իմ մոտ իսկապես մի հատ հրաշալի օր էր, արևը շողում էր եղանակը տակ և արդյունավետ օր էր իմ համար Ժորժ ջան, ես հույսով եմ ձեր համար էլ այսպիսի օր եղել։ Որոշեցի լայվ անեմ և ձեր հետ նորից մտքերս կիսվեմ և ոչ միայն մտքերս, այլ իմ այսօրվա կյանքի փորձը և այսօրվա իմ հետ պատահածների մի փոքր դրվագ ձեր հետ կիսվեմ Ժորժ ջան, քննարկենք, իհարկե դուք տեսնում եք ես ավտո եմ քշում, մեքենայի ռուլին եմ, չեմ կարող կարդամ և հետ խոսամ, ասեմ, պատասխանեմ, բայց կփորձենք սենց մոնոտոն մոնոլոգով փորձեմ մտքերս ձեր հետ կիսեմ։ Ուրեմն Ժորժ ջան, այսօր ինչպես անցած քանի օրը նորից ահազանգեր էի ստանում, նամակներ եմ ստանում, ես հասկանում եմ ինչի համար այդպես, որովհետև ես ժողովրդին հորդորում եմ, որ եթե ինչ-որ բան կա, չեք ուզում ասեք ուղարկեք պատգամ մարմիններին կամ ինչ-որ անձանք ուղարկեք ինձ, ու մարդիկ ուղարկում են, շատ կամ որ վստահում են կամ թեկուզ ուզում են իրանց սրտի քարը գցեն, իմ հետ խոսում են բան, դե ամեն մարդ իր առօրյան, իր հետ պատահածը, եթե ուզում է կիսվի իմ հետ, դա նա անում է։ Իսկ ընտրությունների և ընտրակաշառքների առումով, այո, շատ մարդիկ զանգում են, նամակներ են ուղարկում, ես ճշտում եմ, փորձում եմ ուրիշների հետ էլ խոսամ ու այդ բանով, առումով, եթե հստակ փաստեր կան, ապա այդ փաստերը հասնում են իրենց նպատակին, այսինքն կամ լայվով, կամ ուրիշ ձևով հանրությանը ներկայացնում եմ ես դա։ Երկու օր ստանում եմ տարբեր տեղերից, ուղղակի յուրահատուկ էր, որ ստացա երեկ ու այսօր ինֆորմացիա, որ ինչ-որ ապարանում, մանկապարտեզում աշխատակիցներին հորդորում են և համարյա դրդում են, որ Զենտան Քոչարյանին այդտեղ առաջարկել են կաշառքներ, ասենք այդ աշխատավարձի առումով, բանով, այս ձևով, ու մի հատ չէր, 2-3 հատ, մի հատ գրված, 2 հատ զանգեցին ու խոսում եմ մարդկանց հետ, այսինքն ճշտ գրում եմ ու փորձում եմ հասկանամ, թե ինչ կապ ունի մանկապարտեզը այս ամենին, քոչին բանին, որովհետև մանկապարտեզն էլ յուրահատուկ էր, ասենք ստացել էի տարբեր գործարաններից բանից, բայց մանկապարտեզից դեռ չէի ստացել սենց լուր, բայց համենայն դեպս մանկապարտեզա փորձեցի ասենք ավելի շատ ինֆորմացիա հավաքեմ, որ հստակ բան ասեմ ու տեղադրեցի, որ այսինչ մանկապարտեզից սենց նորություններ կա, սենց բան եմ լսում, եթե մարդիկ կան, թող կապնվեն իմ հետ։ Ուրեմն Ժորժ ջան, այս նյութը ես տեղադրել եմ, ասենք գրել եմ, սենց բան ենք լսել, ասենք կաշառքներ, սենց ընեց, կապ ստեղծեք, ու այդ նյութի տակ հարցակում է տեղի ունենում, մի տեսակ նայում եմ համ մանկապարտեզի այդ տնօրենությունը, համ ասենք որոշ մարդիկ, որի վրա ասենց սեղմում եմ ռոբական և սերժական, մի քանիսն էլ լրիվ պաստառ առավել ցածից վերև, սա ռոբի նկարներով բանում, հարցակում, բա թե ինչի ես սենց բան ասում, մենք լավն ենք։ Ընդեղ էլ մեկը գրել է իրանց այդ կայքից Facebook-յան գրել է մենք ունենք բան, ինչ-որ նպատակ, մենք աշխատում ենք, մենք մանկապարտեզ ենք, ինչ եք զրպարտում, դե բան է Ժորժ ջան, եմ որ ասում եթե մեջները սենց բան չլիներ, չեն սկսի տենց իրանց պաշտպանել, անենց մի հատ հարցակում, ոնց որ բան է եղել։ Ու պարզվում է, որ իսկականից բան է եղել Ժորժ ջան։ Նորից մի հատ զանգ եկավ,
խոսացի ու պարզում է իրոք այդ մանկապարտեզում հորդորում են մինիմալ, սենց ասեմ, հորդորում են մարդկանց, որ ձեն տան Քոչարյանին եւ հակա Փաշինյանական քարոզա այնտեղ գնում։ Ես այդ հակա Փաշինյանական քարոզը խնդրեմ չեմ կարծում։ Ամեն մարդ կարող է քարոզ անի ոնց ուզում է։ Բայց հորդորել աշխատողներին, ասենք, կաշառք, այդ աշխատավարձի բանով դա անընդունելի է, արդեն ասել եմ։ Մեկն էլ մտե գրել էր, որ յանի ես fake եմ, fake account-ա։ Լավ, հասկացա, գրեցիք, բան արեցիք, մտակ 10 հոգով գրեցիք, լավ արեցիք։ Այդ 10 հոգով որ չգրեիք, այսօր ես ես live-ով չէի անդրադառնա ձեզ։ 10 հոգով, 20 հոգով վրա եք տալի, բոլորդ ասենք մենք գիտենք, Գյումրիից գրելա, որ Գյումրիում է ապրում, Գյումրիի Քոչարյանականներից է գրելա, որ ապարանի այդ մանկապարտեզը լավն է։ Դուր, բոյնի որտեղ, այնքան որ մենք հասկանում ենք ձեր կապը, բայց մնացածը ինչ կապ ունի։ Ուրեմն, Ժորժան, սա մի հատ սենց օրինակ է, ես չեմ ասում, որ այդ մանկապարտեզի առումով շատ խորանակ բան, ինչ-որ որ պետք է արդեն գիտի այդ հարցերով, հետո փորձում են ինձ վախացնեն, ասում են մենք ոստիկանություն կդիմենք։ Դուք ասում պետք է դիմեք, ներողություն խնդրեք, որ ձեզ ների, ձեր սպաղվածքի համար։ Մեկն էլ գրել է, էլի դրանցից մեծը գրել էր, մենք նվիրյալներ ենք, ասում եմ, ինչ նվիրյալներ ենք, և մենք մանուկներին ենք մեզ նվիրում։ Մանուկներին նվիրում եք, հասկացանք, բայց ձեր Facebook-ով որ նայում եք, ավելի շակ դուք Քոչյանին եք նվիրված։ Ես մանուկների առումով, ես ոչ մեկ ինչ չի ասեմ, որ այդ մանկապարտեզում վատ են դաստիարակում երեխեքին կամ ինչ-որ բան։ Դե խոսքը դրանում չի։ Կարող է շատ լավ մանկապարտեզ լինի, բայց կաշառք են տալի, հորդորում են, գնացեք սենց-նենց, վախացնում են, մեկը ասում էր, ես ինտիմիդացիա է, տենց եմ զգում, որ եթե ձեն չտամ, սենց, հասկանում եք։ Նվիրյալ եք մանուկներին, բալիկներին ինչքան ուզում եք, եթե կաշառակ վերցնում կամ կաշառակ տալի, կամ նվիրյալ մանուկներին եւ կաշառակեր եք։ Կամ կաշառք տվող եք, ոնց ուզում եք նայեք։ Իսկ դիմելու հարցով դիմեք ում ուզում եք։ Նրանք, որ ինձ են դիմել, դուք եք կարող եք գնաք ձերոնց դիմեք, ոնց ասեմ, ոստիկանությունը ով է չգիտեմ։ Բայց այն մարմինները, որոնք պետք է իմանային ձեր գործունեության, ձեր սև բանին, նրանք իմացան զբաղվում են, կապրենք կտեսնենք։ Չնայած հիմա Ժորժան, Հայաստանում պիտի 300,000 հոգի գործի ընդունես ԱԱՑ-ը, որ բոլորով զբաղվում են։ Որ գործարանը, որ բանը նայում ես, կաշառք, մաշառք ու հիմնականում ասում եմ դաշնակներ եւ քոչարանականներ։ Այս բանով էլ մի հատ էլ իրաց հարցնում ես անեն սուրբ են ձևանում, ոչ, մենք չենք անում այդպիսի բաներ։ Սրանք գիտեն այդ բաներն է, 90-ականներն է, 2000-ականներն է, որ փողոցում ձեռը թուղթը բռնես, ասես այդ ինչա ասի ոչ մի բան։ Բռնես ձեռը, mən որ ասում չկարողանաս ապացուցես, որ բան է, այդպես չկա։ Կաշառք եք առաջարկում, կաշառք եք վերցնում, նրանք ովքեր վերցնում են։ Բոլորը գրանցվում է, Ժորժան։ Համացանցում եւ ոչ միայն, տարբեր տեղեր գրանցվում է։ Իմ առումով, ասել եմ ձեզ, չեմ թույլատրելու իմ ուժերի չափով, ես փոքր եմ իմ ուժերը, արեք սենց ասեմ։ Դուք շատ ուժեղ եք, ես թույլ եմ, բայց իմ է թույլ համեմատ ձեզ ուժերի չափով չեմ թույլատրելու, որ հանգիստ էթա կաշառք, մաշառք, կաշառք վերցնեք։ Կրեք ընտրությունները, կրեք, հաղթեք, ինչ ուզում եք արեք, առանց կաշառքի խնդրում եմ։ Եթե ինչ-որ մեկը կա, որ գա, ասի մենք ընտրություններ ենք անում ու կաշառքով ենք ուզում անենք, ուրեմն ամոթ ձեզ, իսկ նրանք ովքեր կաշառքով են անում ու խաբում են ասում են կաշառքով չենք անում, ավելի շատ ամոթ ձեզ։ Կաշառք չի կարելի։ Ընտրությունները չեն կեղծում։ Ընտրությունների ժամանակ աշխատողին չեն դրդում։ Դա ստրկության մի հատ տեսակ է, քո աշխատողին դրդես, որ գնա ինչ-որ մեկին ձեն տա։ Իսկ ինչ վերաբերվում է, ինչ-որ մեկը դրդել է, բրդել է, թե ինչ արել, օրինական ձևով, ասեմ, դատարանի կամ ոստիկանության ուղերձը, որ նրանք միշտ ասում են։ Միջև այն օրը, որ ինչ-որ մեկը դատված չի եւ ապացուցված չի, որ նա կաշառք է տվել կամ վերցրել, պատկան մարմինները չեն ասելու, որ դա այդպես է, ու դա ճիշտ է, բայց ես պատկան մարմին չեմ։ Պատկան մարմինները, երբ որ աշխարհի ասում են հայոց ցեղասպանությունը ապացուցված չի, ես ասում եմ ապացուցված է։
որտեղ փաստերը կան, որտեղ այդ մարդիկ վկաները կան, հասկանում եք։ Դրա համար բոլոր կաշառակերներին եւ կաշառ տվողներին ասում եմ սթափվեք, այս ընտրությունները ինչքան էլ ուզում եք կաշառ տակ վերցնեք, ձեր օգտին չի վերջանալու։ Իսկ եթե երբ վերջացավ այս ընտրությունները, արդեն սկսելու են ժամանակ ունեն, սկսելու են մաքրազրտել, սկսելու են զտել։ Նայեն, տեսնեն ով էր կաշառակեր, ով էր կաշառք տալիս, sense տենից։ Այսինքն, հորդորում եմ կաշառք մի տվեք եւ կաշառք մի վերցրեք, Ժորժ ջան։ Իսկ մյուս կարծիքս գիտեք, վերաբերվում է նրանց, ովքեր իսկապես երեխան սոված է եւ ճարճ ունի, եթե չեք կարողանում վերցնեք, վերցրեք։ Եթե չեք կարողանում, ոնց ասեմ, չեք կարողանում, ունեն պետք է վերցնեք, բայց գնացեք ու ուրիշին ընտրեք, ոչ թե նրան, ով որ ձեզ կաշառել է, ով որ ձեր ծախված է սարքել, ուզում է սարքի։ Դուք այդ ձենը ուրիշի երբ տաք, դուք չեք ծախվում։ Դուք նրան պատժում եք եւ մնում եք այդ արդար մարդը, ով որ կա։ Հենց որ Ժորժ ջան, խնդրում եմ, բոլորիդ է վերաբերվում, ինձնից բռնած ես հերվից իհարկե, բայց բոլորիս է վերաբերվում ոչ կաշառքին, ոչ կեղծիքներին։ Սա հավասար մակարդակի վրա պետքա դիտվի, երբ ասում ենք ոչ թալանին, ոչ սպանությանը, նույն հարթակի վրա ոչ կեղծիքներին, ոչ կաշառքին։ Հասկանում եք։ Հասարակության հիմքը դրվում է մաքուր ընտրություններով, դրվում է ոչ կաշառվող եւ կաշառք տվող հասարակությունով, պատկան մարմիններով, հասկանում եք, դա է հիմքը։ Եթե մենք դա չպաշտպանենք, ինչքան ուզում եք, ինչ ուզում եք գնացեք պաշտպանեք, չի լինելու, ծուռա լինելու բեռը։ Իսկ երբ ծուռը բեռը ծուռ է սկսում դասավորել, վերջում ընկնելու է։ Հասկանում եք։ Ես չեմ ասում, նորից կրկնեմ, որ հանկարծ մտներով չանցնի ինչ-որ մեկի ասեն կողմնակից է, թե ինչ է։ Ես չեմ ասում գնացեք Պողոսին, Պետրոսին, նրան ընտրեք։ Ում ուզում եք նրան էլ ընտրեք, ազատ երկիր է, Փառք Աստծո, 18 թվականից իսկապես ազատ է։ Ոչ ռուսուլման կա, ով կներեք, ոչ ռուս կա, ոչ ամերիկացի կա, որ չգիտեմ ով կա, որ ձեզ ասես կարելի է թե չէ։ 18 թվից անկախ երկիր է։ Բացի դրանից, Եվրոպայից, Ամերիկայից շատ ազատություն ունեք։ Ով ինչ ուզում գոռում է, ով ինչ ուզում անում է։ Միտեղ էլ ավելի շատ, քան թե կարելի է։ Գնացեք ընտրեք նրան, ում ձեր սիրտը ուզում է, Աստծուն սիրեք։ Ազատ երկիր ունենք վերջնականապես։ Չեն ծեծում ոստիկանները։ Գնում եք հիվանդանոց, ասենք բուժումները մեծամասամբ ձերի են անում, էլ ջեբը պետք չի փոխեք։ Գնացեք ոնց ուզում եք սիրուն ազատ ընտրություններին մասնակցեք, բայց մի թույլատրեք, որ ձեզ կաշառեն եւ մի կաշառք տվեք։ Խոսքս վերաբերվում է այն հին մտածելակերպով խմբերին եւ մարդկանց։ Ես գիտեմ, ինչքան ուզում եմ ասեմ, մեկը որ ասում է գայլի գլխին ավետարանս կարդում, ասում է շուշուտ հոտը գնաց, բայց ես փորձում եմ, որովհետև ասել եմ ձեզ Ժորժ ջան, հներին վերադարձ իմ մոտ կա, եթե նրանք կփոխվեն դեպի լավը, եթե ինչ-որ մեկը կփորձի, այո, թող գան, բարով են եկել, շուն են, գել են, հայ են, բոլորիս է վերաբերում, հայը մնում է հայ։ Բայց հին տրամաբանությամբ, հին ձևերով բան չի ընդունվելու։ Ես կաշառք չեմ ընդունում, հասկանում եք, որպես երևույթ իմ հասարակությունում, դա կապ չունի ժողովուրդն էլ ընդունի, սա մի բան է, որ ես չեմ ընդունում։ Ոնց որ չեմ ընդունում սպանությունը, չեմ ընդունում թալանը, հասկանում եք։ Դա ազգի հետ արդեն կապ չունի, դա արդեն մարդկային սկզբունքների, ասել եմ, հայ լինելուց առաջ մարդ պետք է լինել։ Չի կարելի թույլ տալ կամ ինքներս անենք, թալանենք, սպանենք, չգիտեմ ինչ, կաշառք, հասկանում եք, մեր հասարակությունից պետք է մաքրենք դա։ Ինչ է նշանակում 5000-նոցը չաշխատեց, 10,000-նոց չաշխատեց, 50,000 տանք, լավ, 100,000 տանք կաշխատի։
ու ինչ որ միտեղ աշխատում է, դա ինչքան գումարը բարձրանում է, այդքան շանսը շատ է, որ աշխատի։ Հետո էլ հա գոռում են կաշառվողներ, մի կաշառվեք։ Կաշառք տվողներին, ես հիմա ասում եմ, մենք միշտ ասում ենք կաշառք տալը եւ վերցնելը օրենքի խստությամբ։ Կաշառք տալը, այդ վերցնելը հասկացանք։ Փողի գումարի հարց է, մարդկա գումարն ասենք, ինչքան բարձրանում է շանսը շատ է որ ծախվի, բայց այդ տվողները ակնհայտ տալիս են արդեն այդ ցուցակներով, բանով, մարդիկ հիվանդ չեն, ինձ զանգեն, չգիտեմ որտեղից աբարանիկ վեսին, որ փողոցից բան ինձ զանգեն, ասեն սենց բան կա, խնդրում ենք օգնեք, բայց չենք ուզում, ախենում ենք, բան հասկանում եք, մարդիկ հիվանդ չեն, մեկն էլ գրել է, ասում է կարող է միտումնավոր զրպարտում են, ձեզ ով պրտի զրպարտի, ինչի համար, ու միջև օրս եթե զրպարտող եղել, դուք եղել, այդ հներն են զրպարտել, դրա փորձն էլ ունեք, ստաժն էլ ունեք 25 տարի, եթե ինչ-որ մեկին զրպարտում են, կամ ինչ-որ մի, որ ասած ձեր լեզվով պրեդյավկա են անում, չեն 20 հոգով վրա տալի ու բան անում, ասենք հասարակ ձևով բացատրում են, ասում են սիրելիս, արգելիս, դա այդ ինֆորմացիան ճիշտ չի, որովհետև սենց։ Ու ես, եթե համոզված իմ մեջ, ինչ-որ միտեղ համոզված չլինեմ, որ այդ մասով, որ ասել եմ կա, ես երբեք դա չեմ ներկայացնի հանրությանը։ Ժողովուրդ ջան, ուշադիր եղեք, նայեք ինչա կատարվում, հիմա նորից խնդրանք, եթե կան այդպիսի կառույցներ, ովքեր աշխատողներին հիմնականում, ձեզ ասել եմ, դա իմ գործն է, որ ես Հոլանդիայում էլ պաշտպանում եմ աշխատավորներին, այսինքն երբ ես լսում եմ աշխատավորներին ճնշման տակ են դնում կաշառք, մաշառք, այսինքն իմ սիրտը ավելի արագ է սկսում աշխատել վատ առումով, ես դա չեմ կարողանում տանեմ, հասկանում եք, դա մի տեսակ ստրկություն է, եթե Հայաստանում ինչ-որ միտեղ դուք աշխատում եք և ձեզ ճնշում են ձեր վրա գործադրում, որ ինչ-որ մեկին ձեն տակ կապ չունի ով, անպայման կապ ստեղծեք իմ հետ, անպայման կապ ստեղծեք, ես դուք գիտեք անուններ չեմ ասում, նրանք ասում են ապացուցի ուղարկի անուններ, ոչ, անուններ պետք չի, ես պատասխան կտամ, որ պետք լինի, ում մոտ որ լինի, պատասխան կտամ, բայց հանրությունը չի իմանալու ինչա, ոնց է, երբ է, անպայման կապ ստեղծեք իմ հետ և ես իմ ուժերի չափ կփորձեմ ձեզ օգնեմ այս հարցում։ Ուրեմն ժողովուրդ ջան, ընտրությունները մոտենում են ու ինչքան շատ են մոտենում, այդքան ասենք ես ընտրակաշառք, ինչքան խարդախություններ, ինչքան սադրանքներ լինելու են ամեն օր, մի օր փոքր, մի օր մեծ։ Եթե մի օր ասենք փոքր ա լինում, ասում փառք եմ տալ, եթե մեծ ա լինում, մի փոքր հուզվում եմ ու անցանք առաջ, հաջորդ սադրանքին։ Վերջի 2-3 շաբաթվա ընթացքում իմացա, որ ինչ-որ ակցիա է կազմակերպվելու, որ պետական կողմնակիցները, պետության կողմնակիցները, ներկայապետության ակցիաներ են անելու հակապետականների դիմաց, մերժելու են Քոչարյանին։ Իսկ ինչու Քոչարյանի, Ժորժ ջան, ախր նրանք, որ իմ լայֆերը հետևում են, նրանք արդեն բազմիցս իմ կողմից լսել են, թե ինչու եմ ես կանխատեսել, որ պայքարը լինելու է Փաշինյանի և Քոչարյանի միջև։ Հասկանում եք, 3 ամիս առաջ, 4 ամիս առաջ, երբ ես դա ասում էի, շատերը ասում էին, այդ ինչ ես ասում, ինչ Քոչարյան, ինչ բան, դրանով կընտրի։ Հասկանում եք, Ժորժ ջան, պայքարը Քոչարյանի և Փաշինյանի միջև է։ Երկու հակառակ մարդիկ, ասենք, ժողովրդի մարդը և ժողովրդի կողմից մերժվածը, մերժածների այդ գլխավորը։ Այդ մարդկանց պայքարը տարբեր ձևի է։ Փաշինյանը պայքարը տանում է առաջ երկու կողմանի, այսինքն նա գործեր է անում, որ ժողովրդին ցույց տա, որ նա լավ է, աշխատում է, այսինքն գնում է ժողովրդի մոտ, այսինքն ցուցատալի ասֆալտաբռել, և լուսաբանում է հների վատությունները։ Բայց ինքը հենց այնպես չի անում դա որպես պատասխան է մատուցում։
ասենք հները ինչ-որ բան ասում են, սա պատասխանում է, երկու կողմանի, բայց հները անում են մի կողմանի, հները չեն ոչ մի կառուցողական բան անում, ոչ մի բանով չեն օժանդակում, ոչ զինվորին, մենակ խոսքեր, ոչ զինվորին, ոչ քաղաքացուն, ոչ ստեղ, ոչ միակ նպատակը, որ դրել են, այնա, որ Նիկոլին սևացնեն, Նիկոլի տեսլականը, որ գնահատականը, որ իջավ, իրանք կարծում են իրենցը կբարձրանա, ու ինչ-որ միտեղ այդպես էլ կա, Ժորժ ջան, եթե Նիկոլին արանքից հանենք, ունենք Արամ Սարգսյան, այնտեղ Արման Բաբաջանյան, Բանշիրինյան, այո, բայց դրանք լավ են, բայց դրանք չեն կարող դիմակայեն Քոչարյանին, հասկանում եք Ժորժ ջան։ Նիկոլը միակ մարդն է, նորից եմ ասում, միակ մարդը, որ ես տեսնում եմ, որ կարողանում է բոլոր հների դիմաց դիմակային եւ պայքարի։ Դրա համար բոլոր այդ քայլերը, որ նրանք անում են, Քոչարյանականները, դաշնակները, նույնն է, դրանք միշտ էլ նույնն են եղել։ Հակի տարբեր շորերով, տարբեր կոստյումներով, հիմա նույն կոստյումն են հագնում, նույն գալստուկը։ Բոլոր քայլերը արվում են Նիկոլի դիմաց։ Տեսեք, Արման Բաբաջանյանը, երբ տեսնում ես Քոչարյանին, հներին բանին, լավ էլ ասենք դնում է իրանց տեղը, բայց նրա մասին չեն խոսում, որովհետև նրանք հասկանում են, դա կոնկուրենցիա չի։ Փաշինյանը չլինի, նրանք ուտեն։ Արման Բաբաջանյանը լավ մարդ է, ասենք իր խոսացածը լոգիկայի մեջ, հոգի Արազաձևի, ժողովրդի մոտիկ, բայց նրանք ուտեն, նրանք հասկանում եք։ Հենց ինքը Արման Բաբաջանյանը դա հասկանում է, նա հասկանում եք Շիրինյանն էլ է հասկանում, Արամ Սարգսյանն էլ է հասկանում, որ Նիկոլը չեղավ, իրանց էլ են ուտելու։ Ստյոպա Սաֆարյան, քույրը նրա, որ միացան, ասենք, այդ ալյանսին, այդ նորերի կառուցողական, նրանք շատ լավ հասկանում են, Նիկոլը չեղավ, այդ միակ արգելակն է, այդ հների, այդ հրեշների վերադարձի, գալու են ու սկսեն բոլորին բոշոտել, ու նրանք չեն թաքցնում։ Ասում եմ, դուք փոշմանելու եք, որ իմացքի գործ եք ունեցել, պատկերացնում եք ինչ ասում։ Մաշսնելու եք միջև քոքը, չգիտեմ ինչ։ Ու ամիսներ առաջ արդեն ասում էին բոլորին, իրենց կողմնակիցները ասում են, սպասեք, հեսա Քոչյանը գա, սաղի տեսա սպանելու եք։ Հրամայում է, բան են անում, հայտարարում են։ Բա լավ, այդ որ խելացի եք, այտենց հայտարարում եք, դրանք ոնց են գալու ձեզ ձենտան կամ ասենք Նիկոլին չնա։ Բոլորը հասկանում են, չէ, որ Նիկոլ այդ մի հատ անձնավորությունն է, որ արգելում է, որ դուք իրանց սպանեք կամ նեղացնեք կամ ինչ-որ բաներ անեք։ Պայքարը շարունակվելու է, Ժորժ ջան, երկուսի դիմաց, նորեր եւ հներ։ Ես տեսնում եմ որպես նորեր եւ հներ։ Դուք կարող եք ասել լավեր, վատեր, սպիտակ, սևեր, չգիտեմ ոնց, նորեր, հներ։ Այն մնացած արանքում, այո, կան լավերը, կան վատերը, բայց դա էական չի։ Այս երկու միջև է։ Այն մարդիկ էլ, որ ձեզ ասում են, գիտեք ինչ կա, ես հակա Նիկոլ եմ, բայց ես Քոչարյանին էլ չեմ պաշտպանում, ուղղակի ուզում եմ, որ Նիկոլը գնա, վերջի հաշվով նրա ձենը գնում է Քոչարյանին։ Դա չի նշանակում, նա Քոչարյանական է, թե դաշնակա, բայց վերջի հաշվով ասում եմ, եթե այդ երկուսն է, որովհետև երկուսն է, հասկանում եք։ Մենք կարող ենք ասենք Հայաստանում կա 24 հատ կուսակցություն, միակը չեն։ Հասկանալա, ուղղակի պետք երկու հատ ռեալ բան կա այնտեղ։ Դու գիտեք Ժորժ ջան, Ամերիկայում, երբ ընտրություններ ա լինում, Republicans եւ Democrats, այդ երկու մեծ խմբերն ա, որ պայքարում են իրար հետ միշտ։ Շատերը, ովքեր Ամերիկայում չեն ապրում, գիտեն, թե Ամերիկան ունի երկու քաղաքական խումբ։ Ես բազմիցս մարդկանց հետ խոսացել եմ եւ նրանք ասում են Ամերիկայում կա երկու։ Այդպես չի Ժորժ ջան, Ամերիկայում շատ կա։ Շատ խմբեր կան։ Քաղաքական ու մասնակցում են ընտրությունների, բայց միշտ երկու մեծերն են, ասենք նրանց ոչ մեկ ուշադրություն չի դարձնում։ Հասկանում եք։ Որովհետեւ այդ երկու հզորների պայքարն է միշտ գնում։ Հայաստանում հիմա այդ վիճակն է։ Ասենք ես սիրում եմ, հարգում եմ Անի Զախարյան, բայց ես հասկանում եմ Անի Զախարյանին ձենտամ, դա ավելի լավա չտամ։ Որովհետեւ պայքարը չի գնալու Անի Զախարյան կամ Մգեր Արմենիա, որը ցավոք սրտի չկարողացավ եւ չուզեց մասնակցի ընտրություններին,
Ոչինչ։ Մի 25 տարի հետո կմասնացես մնկերջան։ Պետք է հասկանաք, որ այդ երկուսի արանքում է ամեն ինչ։ Սերժը, մերժը մոռացեք, ասել եմ, նա հոգնած մարդ է։ Մանեցյան ուղիղի աշխատանք չկա։ Հներից Քոչարյան, Քոչարյանի սև գործերը անողներ, մանր-մունր դաշնակներ, Նայիրի Հունանյան եւ այդ տեսակները ասենք, հասկանում եք։ Այդ դրա համար պետք է լավ գցեք բռնեք, որոշում կայացնեք, ընտրությունների թափանցիկ լինելը եւ արդարությունը պաշտպանեք եւ գնաք եւ մասնակցեք ընտրություններին։ Ես նորից եմ ասում, ես շատ մեծ հարգանք ունեմ ցանկացած մարդուն, ով ընտրություններին մասնակցում է։ Եթե իրոք դուք կարծում եք, տեսեք սենց ասեմ, որ Քոչարյանը ավելի լավ է Հայաստանի համար, քան Ստե Փաշինյանը, այո, զենք տվեք Քոչարյանին։ Որովհետեւ ազատ երկիր է այ մարդ, ում ուզում եք զենք տվեք։ Ոչ մեկ ձեզ չի նեղացնի, ոչ մեկ ձեզ չի զրպարտի, իրավունք չունի ոչ մեկ ինչ-որ մեկի զրպարտի։ Եթե ինչ-որ քաղաքական խումբ ընտրվում է կամ ինչ-որ մասնակցում է ընտրություններին, ապա դուք իրավունք ունեք ձեն տակ նրան։ Ձեն տվեք։ Իսկ նրանք, ովքեր ուզում են, որ ներկա մարմիններին ձեն տան, ներկա պետությանը, այո, գնացեք եւ ձեն տվեք։ Այսինքն ձեր սիրտը ոնց ուզում է արեք, Ժորժ ջան։ Լսեք ձեր սրտին, ձեր մտքին եւ անցյալը մի մոռացեք, թե ինչ է եղել, բան, ով ինչ է խոստացել, ով ինչ է ասել, ով պատմություն է, ասենք 2-3-4 տարվա մի հատ հիշեք ու գնացեք ձեր ուզածին ընտրեք, ընդհանրապես խնդրեմ չկա։ Սա այդ ընտրությունների առումով, Ժորժ ջան, այսինքն սպասենք իրադարձություններին, սադրանքներին, բանին, դե արդեն ասել եմ, չեմ կրկնի, հաջորդ սադրանքի ժամանակ կքննարկենք ինչ մեծ մասշտաբի է, թե փոքր մասշտաբի է սադրանքը։ Դրսից թե ներսից։ Իմիջիալոց այն Իլյուշային արդեն տարբեր էլ մեռան հորդորելով, որ դուրս արի, հետ դուր, հիմա էլ Ամերիկան արդեն օրինական ձևով ոչ թե հորդորեց, ըստ արդեն հրամայում են, որ դուրս պետք է գաս Հայաստանից։ Ասեցի ձեզ, երեք Ամերիկան օֆիցիալնի ձևով հաստատեց, որ այո, մենք աջակցելու ենք Հայաստանին, Հայաստանը կստանա մեր աջակցությունը։ Ու հիմա միանգամից տեսնում ենք, նա արդեն այդ հորդորներից անցել է, որ մենք ձեզ ասում ենք, որ պետք է հանեք այդ զորքը։ Հասկանում եք, ու Իլյուշան շատ ուժեղ ջղայնացել է։ Այս երկու օրը բանում էր, չէ, Թուրքիայում էր, բան, այնտեղ ռետորիկայի այնտեղ բան կար, ինչ որ շարժումներ կար իր մոտ, ասում էր հայերը մեր հողերը վերցրել են, թալանել են մեզ, բան, որ այդ դրա ասածները լսեք, նույն բանն է, ինչ որ Էրդոգանը պատմում էր ցեղասպանության ժամանակ, թե ինչի են հայերին ցեղասպան արել, դե ինքը ցեղասպանություն չի ասում, թե հայերին ինչ են դեպորտացիա արել, նույն արգումենտները այս Իլյուշան հիմա օգտագործում էր այս նոր պատերազմի եւ սիտուացիայի համար, որը տեղի է ունենում Հայաստանում։ Բայց ընդհանուր հաշվով այդ բարձր հարթակներում Հայաստանի վիճակը շատ լավ է։ Ժորժ ջան, սենց մի հատ բան, տեսեք, այս բանն էլ պետք է ասեմ։ Մենք հաճախ հիմա խոսում ենք Ամերիկայի եւ Ֆրանսիայի մասին, մեր դաշնակից եւ զինակից, այտենց է երևում, այսինքն շահ ունեն, շահակիցներն են, որը մեզ ձեռ է տալի, այո։ Բայց ոչ մեկ իրեն հարց չի տալիս։ Ես չտեսա ինչ-որ մեկը ինձ էլ հարց տա կամ ինքները ձեզ։ Եթե մենք կարողանանք ընտրենք Ամերիկա թե Ֆրանսիա, ում ենք ընտրելու կամ ում ենք ուզում, կամ ով է ավելի հայանպաստ։ Ասեմ Ժորժ ջան, մեզ ավելի շատ ձեռ է տալիս Ֆրանսիան։ Ու հիմա կբացատրեմ ինչի, տեսեք Ամերիկա եւ Ֆրանսիա միշտ ալյանս ունեն, միշտ շարժում են իրար հետ։ Այս Կովկասի հարցում, Սիրիայի հարցով, տարբեր հարցերով միասնական։ Եվրոպան դե հիմնականում Ամերիկայի հետ, բայց Ֆրանսիա, Ամերիկա իրենց կապերը վատ չի, մի երկու անգամ է խզվել, հիշում եք, երբ գինին, շամպայնը լցնում էին ջուրը ամերիկացիք, բայց ընդհանուր հաշվով նրանք լավ են, այսինքն եթե Ֆրանսիան ինչ-որ միտեղ կա, Ամերիկան կա, հակառակն էլ էլի այդպես է։
Բայց ինչի եմ ասում Ֆրանսիան մեզ ավելի շատ է ձեռ տալիս, որովհետև Ֆրանսիայի հայերը ավելի շատ կարևորություն ունեն Ֆրանսիայի ղեկավարության համար, քան թե Ամերիկայի հայերը Ամերիկայի ղեկավարության համար։ Ֆրանսիայի հայերը ավելի ուժեղ են, նրանց պոզիցիան ավելի ուժեղ է, թե ֆինանսապես, թե դիվանագիտական հարցով, թե պոլիտիկայով, ներսում, հասկանում եք։ Այսինքն Մակրոնը հայերի մասին ինչ-որ բան ասելուց, նա մի քանի անգամ մտածում է այնպես բան ասի, որ հանկարծ հայերին չնեղացնի, որովհետև Ֆրանսիայում շատ կարևոր հայեր կան և շատ ռեսուրսներ ու ուժեղ է հայերին։ Այսինքն Ֆրանսիան հայանպաստ կլինի ավելի շատ, քան Ամերիկան, միանշանակ։ Եթե ինձ հարցնեք, ով է գալիս մեզ օգնի, ով ավելի շահ ունի, սենց ասեմ, մեզ օգնելու, միանշանակ Ֆրանսիան։ Բարեբախտաբար, այն որ ասում է հիմա ցելա են գցում, համ Ամերիկան, համ Ֆրանսիան ուզում է այդ հարցով աջակցի, ասենք այդ շահը կա, այո, դա շատ լավ է։ Թող որ աջակցեն, իսկ Հայաստանը ինչքան շատ այտենց ընտրություն ունենա, այդքան լավ։ Սա էլ սենց։ Ժորժ ջան, ես ձեր հետ հիմա մի հատ թեմա եմ ուզում շոշափեմ, որը ես ուղղակի հույսով եմ դուք դա մի քիչ բաց ըմբռնումով կմոտենաք այդ հարցին։ Տեսեք, Հայաստանը եւ հայերը ընդհանրապես Հայաստանից դուրս ունեն մարդիկ, որոնք բլոգեր են, ասենք իմ նման, որ մտնում է, ասենք ժողովրդի հետ խոսում է, ինչ որ ժողովրդի հատված նրան հետևում են։ Տեսեք, մենք իմ կարծիքով մենք ունենք նույնպես էթիկայի որոշ բաներ, որը որ ասում է շնորհքի հարց է եւ բանա, ասենք հանրությունը հետևում է քեզ, հասկանում ես, դու հասարակ մարդ ես, ինչքան ուզում ես հասարակ, ասենք ես ինձ կարծում եմ շատ հասարակ մարդ, բայց միաժամանակ հասկանում եմ, որ երբ ես խոսում եմ, ասենք հարյուրավոր մարդիկ, կարող ասենք հազարավոր դիտորդներ լինեն, որ նայեն, ասենք այդ բանը, ինչ որ բան է նշանակում։ Այսինքն ես կարծում եմ, որ եթերներ անելուց, երբ մարդկանց հետ շփվում ես, կարող է երեխաներ, կնանիկ, կերտ մարդիկ, չի կարելի այօրինակ ուշունցներով խոսալ։ Դա չի նշանակում, որ ես քֆուր չգիտեմ։ Այն որ ասում է պապեկան եկած բան է, պապեկան ստացել ենք, հա բան չկա, բայց չի կարելի ուղղակի եթերներով, քֆուրներով բան, դա իմ կարծիքն է։ Չի կարելի նույնպես ասենք որոշ բաներ անել, որ ասենք կպնել, կներեք ժողովուրդ։ Այ չի կարելի երեխաներին կպնել, կապ չունի, ասենք հին են, նոր են, ծնողները ասենք հին են, երեխու հին ու նորը որն է։ Հասկանում եք։ Այո, ես իմ սկզբունքները ունեմ, բայց բերեք չմոռանանք, որ ես ինքս բազմիցս ասել եմ, որ երբ որ ինչ-որ մի հատ մարդ հետևորդներ ունի, ինչ-որ մարդ, ասենք, ցանկացած բնակավարում, լինի հին, լինի նոր, լինի, ասենք, կապուտ, լինի սպիտակ, եթե հետևորդներ ունի, այդ մարդը շնորհքը ունի, որ այդ խումբը հավաքել է, ու նրան հետևում են, լսում են, ես ինչ-որ միտեղ հարգանք ունեմ այդ մարդկանց դիմաց, հանդեպ, ոնց ուզում եք ասեք։ Մի քանի օր է հիմա ես նամակներ եմ ստանում իմ շատ սիրելի ընկերներից և ծանոթներից, ապրեք, Աստված ձեզ երկար կյանքի առողջություն, բայց ոմանք ինձ հարցնում են, թե ասենք ես ինչի ուրիշ բլոգերների մասին չեմ խոսում, իմ կարծիքը չեմ հայտնում, կամ ասենք ինչ-որ բլոգերի բան անեմ, ասեմ լավ է կամ վատ է։ Ժորժ ջան, ես իմ կարծիքը հայտնեցի, ես ցանկացած բլոգերի կամ ցանկացած քաղաքական գործչի, ցանկացած իր մասնագիտությամբ, որ լավ է անում, ասենք այդ մարդը սկսել է ինչ-որ բան, ժողովրդի հետ խոսալ ու ասենք 10,000 հոգի նրան հետևում են։ Ես հարգում եմ, ասենք, այդ մարդու գործունեությունը։ Կարող է իրար հետ համաձայն չլինեմ ինչ-որ հարցերում, ասացի ուշ չգիտեմ ինչ, բայց իմ հարգանքը այդ մարդու դիմաց, որպես բլոգեր, որպես այդ գործը անող մարդիկ հետևում են, դա միշտ կա։ Այսինքն ես չեմ մտնի խոսա ինչ-որ մարդու մասին, անձերի մասին սենց թե նենց չեմ ընդարձակվում շատ,
Բայց մտնեմ խոսամ ինչ-որ անձի մասին, ասեմ նա լավ է, թե վատ է։ Մեծ հաշվարկով իհարկե ես մարդիկ կա, որը սիմպաթիան իմ հետ բռնում է, ես ասում եմ սա լավ մարդ է, սա ազնիվ է, սա սենց է, նենց է, բայց երբ որ ես ինչ-որ մեկի վատ բան ասեմ, ես մի 20 անգամ պետքա մտածեմ, 15 անգամ հաց ուտեմ, 5 անգամ քնեմ, հելեմ, նոր այդ մարդու մասին վատ բան ասեմ։ Հասկանում եք։ Բլոգերները քաղաքական գործիչ չեն, Ժորժ ջան, քաղաքականությունով հիմնականում, ճիշտ է, ոչ բոլորը, բայց հիմնականում չեն զբաղվում, թեկուզ կարծիք ունեն ինչ-որ քաղաքական գործի մասին, չգիտեմ ինչի մասին, ասենք քաղաքական գործիչ չեն, այդ մարդը բլոգեր է։ Հիմա կոնկրետ այս առումով ինձ մի քանի անգամ գրել եք, խնդրել եք նույնիսկ մարդիկան խնդրում եմ, որ մտի դոգի մասին վատ բան ասա կամ դոգին սենց ասա, սենց ասա։ Ժորժ ջան, ես նորից ձեզ ասեմ, որ տեսեք ես ճիշտ եմ միշտ խոսում ձեր հետ, որովհետև կարծում եմ դա է ձևը։ Ես դոգին որպես բլոգեր, որպես հետևորդներ ունեցող 10,000, 20,000, ես այդ մարդուն հարգում եմ։ Բացի դրանից ես ձեզ ասել եմ, նա որպես սպա բանակում, նրա այդ գործունեությունը իմ իմանալով, իրանց ծանոթներից էլ հարցնելով, նա շատ պարկեշտ ճշտգրիտ սպա է եղել։ Հիմա իր եթերները ես չեմ լսում, սկզբում նրա ամենաուժեղ ու շունցը կուկուլալան էր, որ ասում էր խնդում էինք, անցնում էինք։ Հիմա այդ մարդը քֆուր է տալի, ես չեմ լսում նրա եթերը եւ կարծում եմ դա վնաս է հանրության այդ քֆուրները, ոչ թե ինչ որ նա ասում է թե ոնց։ Էդի մեկ։ Երկրորդը, ես շատ բան կա, շատ բան, որ համաձայն չեմ այդ մարդու հետ, ու վստահ եմ ինքը իմ հետ համաձայն չի։ Որովհետև ես սնես բաներ եմ ասում, որ իր դուրը կարող է չգազկի։ Ամենակարևորը, երրորդը, Ժորժ ջան, խնդրում եմ, ինձ մի ուղարկեք կինոներ, այդ մարդու կինոն, ասենք ինչ-որ սենյակի մեջ ինչ-ա, այդ մարդը ինչ արելա չի արել, նրա գործն է, ինչ չի հետաքրքրում։ Ես Հոլանդիայից եմ, մեր մոտ կա սենց մի հատ սկզբունք, ապրել և թողնենք, որ ապրեն։ Այդ մարդու պրիվատ կյանքը ինչ չի հետաքրքրում, ում է տեղավ, ոնց եղավ, ում արեց, որտեղ արեց, հասկանում եք Ժորժ ջան։ Սա մի հատ օրինակ է։ Ես նորից եմ ասում, ես եթերները չեմ լսում, որովհետև իմ կարծիքով զզվելի ասենք այդքան քֆուր չի։ Ես կարծում եմ դա ճիշտ չի, ոչ թե ես զզվում եմ, այլ երևույթը ճիշտ չի։ Ես եթե կարանայի հորդորեի, եթե ծանոթ լինեի, ասենք այդ մարդու հետ կխնդրեի, չնայած գիտի որ բանա կխնդրեի, որ քֆուր չտա, բայց մեծ խումբ նամակ են գրում իրան, բողոքում են, թե ինչու քֆուր չես տալիս։ Կամ տեսեք կա այն մյուս կինը, Արիանա, եթե չեմ սխալվում, ես այդ կնոջ եթերները չեմ նայում, ասենք չի հետաքրքրում ինձ։ Ես վստահ եմ նայել, իմը չի նայում, որտեղ չի հետաքրքրում։ Այդ կինը ունի, ասենք, վատ բաներ արած, ես որը տեսել եմ, որ զզվացել եմ, գնացել Աշոտ Փաշինյանին, ասել եմ, երեխեքին չի կարելի գնալ սրան դրա երեխուն բանանես, որ ինչա հեղնդեղ է։ Նույն առումով ասել եմ Քոչարյանի առումով, ասենք, եթե տղեկին հարցին նեղացնես, ինչա Քոչարյանը, ես ճիշտ չեմ համարում։ Բայց այդ կնիկը բլոգեր է, ասենք, որպես այդ հետևորդներ բան, ասենք, իմ հարգանքը որպես բլոգեր կա, բայց ես չեմ համամիտ իր հետ, իր ասածների հետ, իր շարժուձևի հետ, դա ասեմ, որ ասում ազատ երկիր է, այո, նույնիսկ եթե Հայաստանում ազատ, իսկապես ազատ է, մեր մոտ էլ ազատ, ուզում ես սիրի, ուզում ես մի սիրի, այդ մարդիկը տենց են, այդ ճանապարհով են։ Նույն հաջողությամբ, սենց ասեմ, իմ ընկերների, ում հետ ես բլոգերներ են և շփվում եմ, ասենք մոտիկ եմ, բան կա, բաներ կա իրանց հետ համաձայն եմ, բաներ կա իրանց հետ համաձայն չեմ, բայց շատ սիրում հարգում եմ նրանց, ընկերություն եմ անում նրանց հետ։ Հասկանում եք Ժորժ ջան, բերեք սենց բան անենք, բերեք պայմանավորվենք, որ ամեն մարդ իրա ձևով շփում ունենա մյուսի հետ, հասկանում եք։ Ես ձեզ երբեք չեմ հորդորում, որ գնացեք սրան նայեք, նրան չնայեք, իհարկե ասում եմ ես նայեք եմ, բայց չեմ ասում սրան մի նայեք, կամ մտեք սրան ջնջեք, սպանեք, բան անեք, ասենք դա իմ ձևը չի, հասկանում եք, դա ես չեմ, Ժորժ ջան։ Հետո զգացած կլինեք իմ եթերների մեջ, եթե ինչ-որ
5%, 10% նեգատիվ բան կա, ասենք այդ կաշառք-մաշակ, ապա 90% պոզիտիվ բան կա։ Որովհետև ես ուզում եմ, որ իմ հետևորդները, իմ ազգը այն լավ բաները, որ կա, դա տեսնի, դա եմ ես լուսաբանում։ Հիմնականում, եթե ասենք նայում եք բլոգերների բանը, հիմնականում այդ բաները վատ, նեգատիվ բաների մեջ է, որ հետաքրքիր է։ Այո, ես որ հիմա հելնում գալի խոսում եմ, ասում եմ, ասենք, լավ օր է, սիրուն է, բան, այդքան հետաքրքիր չի, բայց մեկը մտնում ասում է, սպանություն ա եղել, 25 հոգու մորթել է, մի հոգի չի, բոլորը միասնում նայում են։ Ես դա հասկանում եմ, Ժորժ ջան, բայց դա իմ ստիլը չի, հասկանում եք։ Մտնեմ սրան դրա հետ, ասենք, այդ բլոգերի հետ կռիվ անեմ, ինչա որ ձայները շատ նայեն մարդիկ ինձ, որ ասենք շատ հետևորդներ, Ժորժ ջան, հասկանում եք, ես սիրում եմ նրանց, ովքեր իմ հետ կան, իմ ընկերներն եք դուք արդեն, բայց ինձ հետևորդ, ասենք, պետք չի։ Ես ապրում եմ Հոլանդիայում, ես ունեմ իմ կյանքը, ես Հոլանդիայում շատ լավ կյանք եմ վարում, ներողություն, եթե ասենք բարձունքից չեմ ուզում ասեմ, բայց ասենք ես ոչ մի բանի կարիք չունեմ, շատ լավ եմ ապրում։ Ասենք ինձ հետևորդ կամ չհետևորդ։ Դուք տեսնում եք, ես ճանճ եմ նկա, թիթեռ եմ նկարում, գցում եմ իմ Facebook-յան, ես ինչ ուզում անում եմ, ասենք ինձ սիրուն եմ, կարծում անում եմ։ Ինձ հետաքրքիր է մարդիկ ինձ կհետևեն, չեն հետևի։ Ես սիրում հարգում եմ նրանք, ովքեր, ասենք, իմ հետ շփվում են, ձեզ սիրում եմ, Ժորժ ջան, իսկապես հարգում եմ։ Բայց ինձ պետք չի, ասենք, այնքան մարդ հավաքեմ, եւ հավաքեմ ինչ անեմ, որ ինչ լինի։ Հասկանում եք։ Նենց որ շատ եմ խնդրում, մնացեք նա, որ դուք կաք եւ ինձ էլ թողեք մնամ նա, որ ես կամ եւ ես հասարակ մարդ եմ, Ժորժ ջան, ես իսկապես կարծում եմ, որ ինձանից խելացի, հմուտ, ուժեղ հայեր շատ կան։ Հասկանում եք, ես ուղղակի մի մարդ եմ, որը խոսում է, դուք էլ իմ հետ խոսում եք, շփվում եք, մենք մեր երկրի համար այսպես փորձում ենք այդ ուղիղ աշխատանքը ինչ որ բաներ անենք միասին եւ այո, ստացվում է։ Իմիջայլո Ժորժ ջան, ասեմ, որ վաղը երեկոյան Հոլանդիայի ժամով ժամը 8:30, 9:30 Մոսկվայի ժամով, 10:30 Հայաստանի ժամով, իսկ Ամերիկայում առավոտ կլինի, եթեր եմ դուրս եմ գալուց եթեր եւ ներկայացնելու եմ իմ երկիր կազմակերպությունը։ Դա հիմնվել է այս վերջերս եւ հիմա այդ ամեն թղթաբանությունները վերջացած է, բանկային հաշիվները վերջացած է, ամեն ինչ դրված է եւ դա միակ կազմակերպությունն է համահայկական, որը կարգախոս ունի, որ Հայաստանի ապրողը պետքա լավ ապրի, բարեկեցիկ կյանքով։ Այսինքն այդ ամեն ինչ արվում է, վերջի այդ գծով որ նայում ենք, շարժում ենք դրան, նրա համար արվում, որ հայը լավ ապրի Հայաստանում։ Հասկանում եք։ Հիմա տարբերությունները դուք կզգաք, ես չեմ ասում Արցախ, ես չեմ ասում, չգիտեմ, այնտեղ դպրոց սարքենք, չգիտեմ ինչ, հասկանում եք ինչ եմ ասում։ Բոլոր բնակավարներում պետքա լավ լինի ու խոսքս գնում է Հայաստանի մասին։ Ես Արցախը շատ սիրում, հարգում եմ, լավ արցախցիները շատ եմ սիրում։ Բայց այս պատմությունը Հայաստանի մասին է։ Կլինի Արցախը Հայաստանի մաս, այո, կլինի մի մաս մեր օրգանիզացիայի, մեր պրոյեկտների։ Մինչ այդ մենք սարքում ենք Հայաստանը։ Իսկ գլխավոր գործոնը, որ հասնենք այդ բարեկեցիկ Հայաստանին, դա իհարկե աշխատատեղեր, որ ժողովուրդը, հայ ժողովուրդը աշխատող ժողովուրդ է, որ հայ ժողովուրդը իր տնից դուրս գա 5 րոպե ոտով գնա ու հասնի աշխատատեղը, առավոտից ժամը 5-6 աշխատի ու գնա հպարտ իր տուն նստի ու գումար ունենա, հոսանքը կարողանա փողը մուծի, կարողանա գազի փողը մուծի, վարձի փողը մուծի, տուն առնի, պետք լինի կոնտրակտով, աշխատանքները պետք է լինեն կոնտրակտով, պետք է լինեն բարեկեցիկ, որ մարդը կարողանա ապակա կազմել։ Այսինքն վաղը Ժորժ ջան, ես կմիանամ ձեզ եւ կներկայացնեմ մեր կազմակերպությունը ավելի լայն, ես մի անգամ արդեն դա թեթև ասեցի ու պրոյեկտները կբացատրեմ, թե ինչի մասին է խոսքը։ Ժորժ ջան, ես ձեզ շատ սիրում եմ, շատ հարգում եմ, խնդրում եմ իրար հետ սիրով վարվեք։ Facebook-յան տիրույթում էլ խնդրում եմ ուղղակի։
Եթե ինչ-որ մեկը մի բան գրում է, որ ձեր դուրը չի գալի կամ ինչ-որ կասկածում եք, խնդրում եմ սիրով վերաբերվեք, որովհետև հավատացեք, մեղմությունը եւ սերը դա թուլություն չի, դա ուժ է, դա ուժեղի նշան է, հասկանում եք, իսկ դուք ուժեղ եք, այ հենց դրա համար էլ ձեզ շատ սիրում ու հարգում եմ, Աստված ձեր հետ մնացեք բարով, հայր ջան։